Չալաբյանն է։ Մեջտեղում էլի կանգնել։ Մի քիչ էլ էս կողմ կգաք, պարոն Չալաբյան։ Երեկ Կամավորության կոմիտեն հերթական հաղորդագրություն է տարածել, որով տեղեկացնում էր, որ հերթական Ուժեղ Հայաստանի հետ կապվող կոռուպցիոն գործարքն է բացահայտվել, այս անգամ արդեն Ռուսաստանի Դաշնությունում, Օրենբուրգ քաղաքում բնակվող գործարարի կողմից, որը Սամվել Կարապետյանին ընտրելու դեպքում խոստացել է աշխատանքի կընդունի մարդկանց, կաջակցի եւ այլ խոստումներ է տվել։ Ձեր կարծիքով ինչով են պայմանավորված հենց Ուժեղ Հայաստանի դեմ են եւ Քննչականը եւ Բարձր, տեսեք, ինձ թվում է շատ հստակ է ամեն ինչ։ Գործող իշխանությունը, որ ընդհանրապես որևէ օրենքի չի ենթարկվում, որի տարբեր ներկայացուցիչները համատարած զբաղված են ընտրակաշառքներ բաժանելով, սոցիալական օգնության անվան տակ, խոստումների անվան տակ, ընտրություններից մեկ ամիս առաջ կենսաթոշակները բարձրացնելով, հարկերի իջեցումներ խոստանալով եւ այլն, հստակ հասկանում են, որ իրանց այդ ամբողջ գործիքակազմը ինչ որ իմաստով սպառել է իրեն եւ էլ այլևս ընտրական տրամադրությունների վրա չի ազդում։ Եւ նաեւ հստակ հասկանում են, որ ընդդիմադիր ամբողջ դաշտում առաջատարը այսօր Ուժեղ Հայաստանն է։ Եվ Ուժեղ Հայաստանը դա չի էլ թաքցնում եւ դա պայմանավորված է ըստ էության նրանով, որ մեր ժողովուրդը ցանկանում է թարմություն տեսնել քաղաքական դաշտում, ուզում է տեսնել նոր ուժ, որը ոչ միայն կապ չունի Փաշինյանի եւ իր վարչակույտի հետ, այլև կապ չունի նախկին իշխանությունների հետ եւ պատրաստ է նոր մոտեցումներ բերել, նոր պատասխանատվություն ստանձնել։ Դրա համար էլ նրանք թողել են արդեն Ռոբերտ Քոչարյանին, Գագիկ Ծառուկյանին, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին եւ ամբողջ իրենց քարոզչական եւ ադմինիստրատիվ ռեսուրսը ուղղել են Ուժեղ Հայաստանի դեմ։ Դա զարմանալի չի, որովհետեւ հասկանում են իրանց համար իրական վտանգը որտեղից է գալիս եւ փորձելու են բնականաբար այս մնացած 4 շաբաթների ընթացքում հնարավոր ցանկացած հնարավոր եւ անհնարին բան անելով, որպեսզի Ուժեղ Հայաստանի հաղթանակի շանսերը նվազեցնեն։ Կարծում եմ իրանք կձախողվեն, որովհետեւ այդ ամեն ինչը այլևս արդյունք չի տալիս։ Երեք հերթական սոց հարցումներն են հրապարակվելու, սա էր արդյունքը, որ հատկապես այս եվրոպացի պաշտոնյաների այցից հետո, ԵՄ գագաթնաժողովից հետո իշխող ուժի, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի վարկանիշը նախորդ ամիսների համեմատ ավելի բարձրացել են ցույցների նախաշեմին։ Սա վերաբերյալ ինչ կասեք։ Եկեք, գիտեք ինչ, տեսեք, սոցիոլոգիական հարցումներ հիմա այն հաճախականությամբ են արվում, հա, ամեն շաբաթ մենք 2-3 սոցիոլոգիական հարցման արդյունք ենք տեսնում։ Ընտրությունների արդյունքների տեսանկյունից սոցիոլոգիական հարցումները ընդամենը, այսպես ասած, ուղղորդող գործոն են, ընդամենը ուղղորդող գործոն են։ Ընտրությունների օրը այդ գործոններին խառնվում են բազմաթիվ հավելյալ գործոններ։ Ընտրողներից ով է գալի ընտրության, ի վերջո վերջի պահին ինչ ընտրություն է կատարում, իր խղճի առաջ ինչ պատասխան է տալիս եւ այլն։ Դա համար եկեք վերաբերվենք բոլոր այդ սոցիոլոգիական հարցումներին որպես ընդհանուր, այսպես ասած, ֆոն, հաշվի առնենք հետեւյալը, որ ոչ մի սոցիոլոգիական հարցում եւ ոչ մի սոցիոլոգիական հարցում գործող իշխանությանը բացահայտ առավելություն չի տալիս, ընդդիմադիր դաշտը միասին վերցրած ավելի շատ աջակցություն ունի, քան թե գործող իշխանությունը, ցանկացած պրակտիկորեն սոցիոլոգիական հարցման մեջ, ուստի մեր հիմնական խնդիրը լինելու է նա, որ մենք ընդդիմադիր ընտրողին կարողանանք բերել ընտրության մեկ եւ իրան համոզենք, որպեսզի ինքը ընտրի ընդդիմադիր դաշտի առաջատար ուժին, որովհետեւ հեսա կասեմ, որովհետեւ ամենակարևորը նրանում է, որ ընդդիմադիր դաշտը, որը առնվազն 70% է կազմում Հայաստանում, ինքը գա ընտրության եւ իր ձայները չփոշյանան։ Եթե մենք այդ երկուսը կարողանանք ապահովել, հաղթանակը երաշխավորված է։ Հիմա վերադառնալով ձեր հարցին, ինչպես ենք անելու։ Տեսեք, իշխանությունը վերահսկում է հանրային հաղորդակցության կարևորագույն խողովակները։ Առաջին հերթին հանրային հեռուստատեսությունը։ Հանրային հեռուստատեսության միջոցով վերջի 5 տարիների ընթացքում նա ամենօրյա ռեժիմով սուտ, կեղծիք եւ ատելություն է տարածել, ամենօրյա ռեժիմով եւ շարունակում է տարածել։ Եւ ցավոք, մեր հասարակության այն մասը, որը ինֆորմացիան ստանում է հանրային հեռուստատեսությունից, ենթարկվել է այդ ազդեցությանը, այդ տոքսիկ, թունավորող ազդեցությանը։ Մենք միակ ձևը այդ մարդկանց հասնելու դա ֆիզիկական կոնտակտն է։ Տեսեք, ես այսօր խոսում եմ, տեսնում եմ, առնվազն 20 տեսախցիկ է, չէ՞ նկարան, բայց այդ 20 տեսախցիկից եւ ոչ մեկի նկարածը հասարակության այն մասը, որը մեկ է նայում, չի տեսնելու։ Դրա համար միակ ձևը իրանց կարծիքի վրա ազդելու, դա նրանում է, որ մենք գնանք իրա դուռը ծեծենք, մտնենք, բարևենք, ներողություն խնդրենք, որ իրա անդորրը խախտում ենք, եւ այդ մարդու հետ խոսանք, անմիջական խոսանք։ Դա է ձևը։ Ինչ եք առաջարկելու։ Այդպես արդեն սկսել ենք անել, այդպես արդեն սկսել ենք անել, եւ այս վերջի 4 շաբաթները պետք է առավելագույնս օգտագործենք, որպեսզի այո, ամեն հայ մարդու տուն մտնենք եւ իրան ասենք հետեւյալը. եթե դու ընտրում ես Փաշինյանին, դու ընտրում ես Էրդողանին եւ Ալիևին, որտեւ Փաշինյանը այսօր դարձել է Էրդողանի եւ Ալիևի բացահայտ ծառան ու կամակատարը։ Դու ընտրում ես 300 000 ադրբեջանցիների Հայաստանում բնակվելը։ Դու ընտրում ես Սյունիքի հանձնումը Ադրբեջանին։ Դու ընտրում ես հայկական եկեղեցիների ավերումը, դու ընտրում ես հայ առաքելական եկեղեցու որպես կառույցի ավերումը։ Դու ընտրում ես մի Հայաստան, որում քո երեխաները չեն ուզենալու ապրել։ Մի խաբնվի այն ասֆալտին, որը Փաշինյանը բերել է քո դուռը։ Այդ ասֆալտը վաղը մյուս օրը քանդվելու է, մանավանդ որ անորակ ասֆալտ է։ Հիշի, որ մենք 3000-ամյա ազգ ենք եւ դեռ 3000 եւ ավել հազար տարիներ պետք է ապրենք։ Մեր ազգի ապագան մի զոհի քո դռան դեմի ասֆալտի։ Տարբեր քաղաքական ուժեր կան, եթե ձեզ ինչ եք Այդ տեղեկությունը Ալիևի կողմից չի հերքվել։ Տեսնում եմ, որ դուք Սիվիկից եք։ Ես վստահ, չէ, ես ես ասեմ, քանի որ Ալիևը ամեն ինչ ասում է Փաշինյանի հետ համաձայնեցնելուց հետո, ապա ես ոչ թե Ալիևին եմ վստահում, այլ ասում եմ հետևյալը, եթե Ալիևը ասում է, ուրեմն Փաշինյանը արդեն համաձայնվել է։ Դուք եք փաստորեն Ալիևի թեզերը տարածում։ Եկեք, գիտեք ինչ, դուք լրագրող եք, թե ԹՔՊ-ի անդամ եք։ Եթե լրագրող եք, եկեք իմ հետ քաղաքական դիսպուտի մեջ մի մտեք։ Մենք տեսել ենք, որ այս ընթացքում Ալիևը ինչ ասել է, մեկին մեկ տեղի է ունեցել։ Ինչի որտեվ Ալիևը ցանկացած բան Փաշինյանի հետ համաձայնեցնում է, հետո է ասում, ինչի որովհետև Փաշինյանն ու Ալիևը դրանք մի տիրոջ ծառայող երկու ծառաներ են։ Իրանք նույն քաղաքական սուբյեկտն են եւ դա արդեն ապացուցված է։ Բազմիցս ապացուցված է։ Դուք ես քաղաքական ուժը ինչ է առաջարկում, որպեսզի ընտրողը իրեն ընտրի, հա։ Տեսեք, մեր քաղաքական ուժը Հայաքվեն է, ինչպես հասկանում եք, ոչ թե Ուժեղ Հայաստանը։ Մենք աջակցելու ենք Ուժեղ Հայաստանը։ Եվ Ուժեղ Հայաստանը ունի իր քաղաքական ծրագիրը, որի կազմելուն մենք անմիջական մասնակցություն ենք ունեցել։ Դրա հիմքում հետևյալն է, եւ ամենակարևորը հետևյալն է. մենք չենք տրվելու թուրք-ադրբեջանական պարտադրանքին։ Մենք չենք գնալու թուրք-ադրբեջանական կապիտուլյացիային։ Հայաստանը պետք է իր ներքին ռեսուրսների եւ նաեւ իր դաշնակից եւ գործընկեր ուժային կենտրոնների հետ միասին կարողանա ձևավորել այնպիսի անվտանգային ճարտարապետություն եւ այնպիսի անվտանգային համակարգ, որը մեզ հնարավորություն է տալիս մերժել թուրք-ադրբեջանական պարտադրանքը։ Դա ամենաառանցքայինն է։ Մենք այլևս չենք գնալու թուրք-ադրբեջանական պարտադրանքով մեր եկեղեցիները քանդելուն, հայ առաքելական սուրբ եկեղեցին վարկաբեկելուն, Արարատը եւ մեր մշակույթի եւ ինքնության սիմվոլները մեր կյանքից հեռացնելուն, մեր փառքի անկյունները դպրոցներից հանելուն, մեր պատմությունը դասագրքերից հանելուն եւ այլն։ Սա ըստ էության կռիվ է եւ հանրաքվե է մեր ինքնությունը պահպանելու համար։ Պարոն Չալաբյան, Եվ մենք այդ կռիվը տանելու ենք մինչև վերջնական հաղթանակ։ Պարոն Չալաբյան, ձեր անձի շուրջ քննադատություններ կան, որ միասնության թևերի հետ այդպես համագործակցությունը չստացվեց, հիմա Ուժեղ Հայաստանին եք անդամ սատարում, աջակցում, ձեր խոսքը մեջ բերեմ, ինչով է սա պայմանավորված եւ ըստ էության նաեւ ասում են, այսպես վստահելի չեք, մի թևից անցաք մյուսը, այդպիսի տեսակետներ։ Նախ մենք որևէ թևից որևէ թև չենք անցել։ Մենք համագործակցության հուշագիր ենք ստորագրել միասնության թևերի հետ, որով պայմանավորվել ենք մեր ուժերը միավորել։ Չի ստացվել։ Տարբեր պատճառներով չի ստացվել։ Միասնության թևերը թև չի ընդհանրապես։ Դա մեր համար, մեզ համարժեք կառույց է, երկու համարժեք կառույցներ իրար հետ համագործակցության հուշագիր են ստորագրել, սկսել են համագործակցել, համագործակցությունը չի ստացվել։ Մեր պատճառների մասին հայտարարվեց, ինչի համագործակցությունը չի ստացվել։ Ցավալի է, որ չի ստացվել, անկեղծ ասում եմ ձեզ, ցավալի է, որ չի ստացվել, բայց ասել, որ մենք մի թևից անցել ենք մյուս թևը, դա կեղծիք է, որտեղ միասնության թևերը ոչ մի թև էլ չի։ Դա մեր պես նորաստեղծ կառույց է, ավելի շուտ մենք 3 տարվա արդեն գործող կառույց ենք, իրենք կես տարի են գործում։ Կարելի է ասել, որ ընդհանրապես ուղղակի այդ համագործակցությունը չստացվեց, այդքան բան։ Ի դեպ, Ի դեպ, Ուժեղ Հայաստանը եւս նորաստեղծ կառույց է։ Եվ ասել, որ մի թևից մյուսն ենք անցնում, սխալ է, որովհետեւ սրանք բոլորը նորաստեղծ կառույցներ են, իրանց միջեւ ընթանում են համագործակցության տարբեր տեսակի ձևաչափերով քննարկում, հուսով ենք, այս համագործակցությունը կստացվի։ Պարոն Չալաբյան, խնդրում եմ կիսվեք, եթե այդպիսիք կան, դաշինքի ներսում ընդհանրապես քննարկումներ ունեք, թե առաջատար պաշտոններում առաջնահերթ ինչ նշանակումներ կունենաք, նախագահ եւ այլն։ Տեսեք, ես կարծում եմ, որ դրա մասին խոսալը ընդհանրապես ժամանակավրեպ է, հա, որովհետեւ արջին չորսած իրա կաշին չեն բաժանում իրար մեջ։ Ես ընդհանրապես որևէ այդպիսի քննարկման չեմ մասնակցել եւ չեմ տեսնում դրա անհրաժեշտությունը այս պահին, որովհետեւ առաջնահերթ խնդիրը ըստ էության իշխանափոխությունը իրականացնելն է։ Եթե իշխանափոխությունը տեղի ունենա եւ երբ որ իշխանափոխությունը տեղի ունենա, ես կարծում եմ, որ կառավարության կազմը որպես այդպիսին երկրորդական հարց է լինելու։ Իհարկե, մենք պնդելու ենք նրա վրա, որ կառավարությունը կազմված լինի բարձր հանրային վստահություն վայելող մասնագետ պրոֆեսիոնալ մարդկանցից եւ հայաքվեն իր ներսում ունի այդպիսի մարդիկ։ Իհարկե չենք հավակնում ամբողջ կառավարության կազմը մեզանով լրացնելու, բայց մենք մեր ներսում եղած պրոֆեսիոնալներին բնականաբար կառաջարկենք։ Բայց իմ կարծիքով հիմա դրա մասին հստակ պետք չի մտածել։ Հաշվի առնելով, որ 100% հաղթանակ եք ակնկալում, ես կարծում եմ, որ հնարավոր էր, որ այդպիսի քննարկումներ արդեն լինեին։ Դեռևս չեն սկսել, դեռևս չեն սկսել, նորից եմ ասում։ Եվ ես կարծում եմ, որ այդ քննարկումների ժամանակը կգա այն ժամանակ, երբ որ մենք ձեր հետ միասին այդ հաղթանակը տոնենք։ Պարոն Չալաբյան, արդեն որոշում կա, ասում եք, եթե իշխանափոխություն լինի, իսկ եթե չլինի, Եկեք սենց էլի, եկեք բոլորս տրամադրվենք նրան, որ իշխանափոխությունը լինելու է։ Այսինքն նախապես դեռևս որոշում կայացված չէ, կմտնեք որպես փոքրամասնություն խորհրդարան։ Նորից ձեզ ասեմ էլի, տեսեք, հիշեք հետևյալը, Հայաքվեն աջակցում է Ուժեղ Հայաստանին, բայց Հայաքվեն ներգրաված չի նույնիսկ Ուժեղ Հայաստանի ցուցակի մեջ։ Ուստի այդ հարցերը դուք պետք է տաք Ուժեղ Հայաստանի ցուցակի ներկայացուցիչներին, կմտնեն, չեն մտնի եւ այլն։ Մեր նպատակը ի վերջո շատ հստակ է՝ հասնել իշխանափոխության եւ ձևավորել ազգային իշխանություն, ոչ թե թուրք-ադրբեջանական հպատակ իշխանություն ունենալ եւս երրորդ անգամ։ Մեր նպատակը դա է։ Այդ իշխանության ներսում, թե նախարարական պաշտոնները ովքեր կզբաղեցնեն, կարևոր հարց է, բայց ամենակարևորը չի։ Լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։